Տեսեք, մեղադրանքը, տեսեք, մեղադրանքը որն է, օրինակ, վերջերս Ալեն Սիմոնյանը իմ նկատմամբ, իմ մասին հարցից հետո նման արտահայտություն է արել, որ այ որտեղ խոսացնում են, ասում է, որ 1 միլիարդ 500 միլիոն դոլար փող են բերել պետական բյուջե, հենց է ստացվում, որ ոնց որ դա լինի մեղադրանք ու կարծիք է ձևավորվում, որ այդ գումարը ես տարել եմ մեր տուն, ու նաև տպավորություն է ստեղծվում, որ այդտենց խոսացող անձը նեղված է, որ այդ գումարը ոնց որ իր գրպանից տարած լինեն պետական բյուջե, նման տպավորություն է ստեղծվում։ Ես ուզում եմ ասել, որ ցանկացած մարդ կարա իր կարծիքը ունենա ու կարա նաև հնչում են մտքեր, որովհետև մարդիկ վրդովմունք են հայտնում, թե ինչու պետք է պետական բյուջե օնլայն կազինոները շատ գումար վճարեն ու իմ դրա մասին խոսելը կամ օրենքի տված արդյունքները ներկայացնելը հանրությանը ներկայացվում է սարկազմով կամ վիրավորանքով, փորձվում է, տեսեք, վարչապետը հստակ հայտարարել է, որ պետական բյուջեն Հայաստանի Հանրապետության մեր բոլորի պետական բյուջեն է, այսինքն 3 միլիոնից բյուջեն է Հայաստանի Հանրապետության բյուջեն։ Եվ եթե գումար է մուտքագրվում պետական բյուջե, կարող ենք ասել, որ դա մեր 3 միլիոնի գրպանն է մուտքագրվում այդ գումարը։